Jam Wortschul mein Bolorit mein Neuvlogi Match Mesmod Aramotian Geru Zera, Miderov Chashem Takasno, Miderov Esburkinem Siru, Miderov Holoni Sushnem Denu, Miderov Chashem Zum Patrastem, Miderov Tanenem Havaku, Michosko, Monsoramenos. Ich merke, das macht mein Body, die du Mother ist, Porchokuma, mi ITP. Ach! Es boch ach ich in Schule die hakt red wurde ne Karim wurde fette Wester linke hing am Sekundar zap minchem ne Karetzi hing karuk patat wette stege die blei putjus ei putjus patat wella wohl patat buma wohl patat buma buchkas vorher nur Artasche se patras für mein Genal Adamna Bujaran ist jetzt patras für mein Spargel Trainerin mag schon zamp Sjön. Hamovas. Eku hrashk mitehu. Vons dimana mamanasek. Vons dimono maman. Dueles puchurikatsen. Ha? Proshete ti chayeret. Oh. Jaj. Im trek. Im Ganzen, im Namen nicht. Wow. Я так люблю вас. Джон. А меня не любишь? Люблю. А папу любишь? Люблю. А дедушку, бабушку? Люблю. А тети любишь? Люблю. Братики твои и сестры твои. Люблю. Всех любишь, конечно. А подписчиков вы любишь? Люблю. Ну все. Ну вот и все. Камачку посмена. Жоробучан мы нацелим там на меня, хоре ну арташе сагнатин, а там на бужаран есть табулис кнатшети. Сушем дрелим хамаш, помихосков. Исканул микрин славчемскум. Չորելի հորմոնալ պիրիստրոյկայի հետ կապված այս թումա գխացավեր այդ սխխարնոս տաքսիկոզը հիշացնում համ մի քիչ էլի երեղ է ձեր ընտաբերությունց հետո ու նորից կրկնվում է դամար ես երկորը մի քիչ անգործունակ է բայց փորձում եմ էլի բզբզալ էլի ձերքի հետ մի խոսքով այդպիսի բան էր ասեցի սուրճ դնեմ սուրճը օգնում է մի քիչ ավելի լավ եմ սկսում ինձ գալ Դեր համար հենց զգում եմ, որ վատ եմ, մի անգամից կոֆե եմ դնում ու նստում։ Շատ համով է։ Ոնց է երևում, որ քաշ գործնելու մեջ շատ կարևոր է ֆիզիկական ակտիվությունը, այնքան օր ինչա ֆիզիկապես ակտիվ է, օրական մի քանի 100 գրամ իջնում էլ քաշես։ Երեք ինչա է լավ չէ զգացել ինձ ու պասիվ է եղել ֆիզիկապես 100 գրամ էլ քաշես նվազել այդտեղ հասկանում եմ որ ֆիզիկական ակտիվությունը շատ կարևոր է անկամ եթե ճիշտ սննդակարգես բամ միևնույն է եթե ֆիզիկապես ակտիվություն չես սպահում քաշը չի իջնի մտածում գրամատ կինո դնեմ նայեմ փորձեմ կդրվել առօրյա թող ու բոհից եւ այդպես մի փոքր հանգստանալ քանի դեռ դավուլը թույլ է տալիս, որովհետև ընդամենը 10 րոպե եւ նա գուցե արտանա։ Ժամանակը սուղ է կգբ էլի։ Տեսնենք այսօր Դավի Արտաշեսի ստամը հուսամ կպլոմբեն։ Այդպես։ Այդպեսի բան է։ Ուրիշ ասելիք չունեմ այս պահի դրությամբ այսքանը։ Հենց որ ասելիք ունենամ, անպայման կմիացնեմ կամերան, կգամ կասեմ։ Թռա։ Wenn wir Chapes Wildberries zeigen, in Dichte, jetzt nur die Sagas der Welt, hochet sie Sagas oder wird Kommissing Cheddar, egal wie das Band Cheddar will, das ist der Rücke Martellen an Norddessal. Es wird im Germanen die Lexika, die Zähne, Grammatik, Kommunikation, es sind kein Zeichen, kein Wessel, wo
աշակերտներ, վարժություններ տամ եւ այլն, հլա լավ չեմ ուսումնասիրել, բայց ուսումնասիրեմ, ուղղակի սենց անսպասելի օրեն պատվիրեցի երկրորդ անգամ, սենց ուրեմն բրոշուրա, все правила немецкого языка. Языка для начальной школы 6 плюс. Ահա, հեսա տեսնենք էս ինչա, ես էլ շուտ եմ։ Մոտավոր տեսել եմ ընդեղ։ Հա, ոհ, դա շե դա ստեղցի բանը կա, հոլովումը կա, 6 պլուսի համար։ Մի խոսքով սենց ավելի մանկական սիլն էս կլանին է, վատ գիրկ չի, ես չէ սպասում սենց, բան իսկ մեր մեջ պտի մանկական ինչ-որ բաներ լինի, նկարներ, բաներ, բայց սենց, իհարկե որ ճիշտ ասեմ, սա ես չգիտեմ ինչ պիտի անեմ, բայց իսկ մա պետք կգա, բաբշե լավ ունեն, մեծերի համար էլ կարող, ասենք զրոից, որ սկսում են, իրական լավ բան է, որտեղ միշտ բոլոր գրքերից ինչ-որ բան քեզ պետք գալիս է, այդ պայնդաջ դու կարա ասես ինչի՞ սա պետք, բայց մի բանի պետք կգա, ոնց է չլինի, այսենց գիրքա, ես ավելի վատ էի սպասում, ինքը շատ էժան էր, մոտ 800 դրամ էր էս գիրքը, լավն է, որակն էլ լավը տվեց, որակը շատ լավն է, ավելի քան էս, որ համարյա 5 ու քանիս էր, 1000, ու ես տանել չեմ կարող, գիրքը չի բացվում, այսենց հա արած, հիմնական կլեյացներն են, հա, այտենց, դավո, հիմա նայեք ոնց հա պտույտներ գործում, չէ գիտեմ, պատմեցի թե չէ, որ այսօր արթնացա նրանից, որ լացում էր, որովհետև մի րոպե բարես, որովհետև պտտվել էր ու փորի վրա, ասես լռվել էր այն անկյունում, իգայթ, ջանա, իմ համով տեղը, Դավիթ Իվանիչկան պատրաստել ենք, հիմա ինքը պիտի լողանա, խնդրեմ, ստեղ պրոցեդուրաներ է գնում, հիմա կասեն, հայրն է համացնում, իսկ դուք է, Ժորժան, եթե ես նկարում եմ, այդ ենթադրում է, որ չեմ կար այդ պային համացնեմ, տակշտո եթե մի կադրում տեսնում եք, որ հայրն է համացնում, այդ չի նշանակում, գիտեմ, որ պիտի չարթան, բայց ներվես խախտվում ա սահմանափակներից, ովշում, լավ չէ, սահմանափակներին չի ասես, իրանք չեն փոխվելու, նույնը մնալու է, Դավին դողացրեցինք, քնացրեցինք, հիմա պատրաստում եմ ուտելիք, մակարոն եմ պատրաստում, են շպինատի համով մակարոն եմ, ինձ հարցրել եք համով թե չէ, ես ասեցի հա, որովհետև ես իրան վաղուց եմ փորձել, առաջի անգամը չի, հիմա պատրաստում եմ իրա և գազարով, սխտորով աղցան եմ ուզում պատրաստեմ, շատ սիրում է խորեն այս աղցանը, այնպես որ ես անցա գործի, մեզ մոտ ստեղ ընթանում է պատրաստման աշխատանքները, խորենս ինձ օգնում աճյուր կանել, ես էլ այդ ընթացքում կտրատեցի սխտորը, հիմա կկտրատեմ նաև կանաչին, նուշ ունեմ, մտածում եմ նուշ կցեմ մի քիչ մանրացրած մեջը, վիտամիններով հարուստ ավելի լինի, բայց շուտը ալարում եմ կոտրել նուշը, որտեղ ինքը չկոտրած է, լավ, խորթակցենք կհասկանանք, ուզում եմ բավականին շատ կանաչի լցնեմ մեջը և մածունով այդ ամեն ինչը զապրավիճ անել, ահա թե ինչ տեսք ունի սպագետին սպանախի, հենց նոր եմ լցրել, դրա համար դեռ չի եռում, ինքը մի փոքր գույն ա տվել ջրին, բայց վստահեցնում եմ համը շատ ու շատ լավն է, այնպես որ կարող եք դուք էլ փորձել, ինչպես նաև այս ֆիրման ունի, այս որ ֆիրման էր, Մաքվան, հա, ինքը ունի նաև տոմատի, այսինքն լոլիկի համով, ընդեղելի ուրիշ համեր չեմ հիշում էս պահին, տղամարդը այսպիսին կլինի, օգնում է իր կիսա սատկած կնոջը, այսինքն տղամարդու գործ է, այսինքն քան ուժ է պահանջում, հա,
Ընդեղ մի քանի գազարիկ ունեի, որ արդեն թորոմել էին ու դժվար է իրենց ճոշ կանելը։ Խնայում ենք մեր մատները։ Հիմա հայ կանայք նայում են ու ես ախուվախ են անում, որ այսքան գազար պիտի թափենք, ասում են, ախր սա մի ամբողջ։ Կամ շաղթույները հենց տեղ է հավաքվում, պառարտանյութ բան, так что այդ մասը պետք է չի ուտել։ Բա։ Ճիշտ, ես այդ հարցերում մի քիչ բան եմ։ Օրինակ նախընտրում եմ ձերքս խնայեմ, քան թե այդ մի հատ գազարի համար տամ այլանդակ եմ մատներս։ Հետո գազարի համար հետո պիտի բինտ օգտագործես, յոդ ու սաքսա, так что Այսինքն ես այդ հարցերում խնայող չեմ շատ։ Այսինքն չեմ գտնում, որ պետք է խնայել սեփական առողջության հաշվին կամ նյարդերի։ Այդ դից խորս ու ես մեկ էլ նուշի կոտրիչը կխնդրեմ իջացնես վերևից ու վերջ։ Այստեղ կտրատեցի մի ամբողջ կապ կանաչի խառը եւ մտածում եմ, որ շատ լավ կլիներ այստեղ բլղուր ավելացնել, իմպրովիզացիոն ինչ-որ աղցան ստանալ, բայց հետո հասկացա, որ բլղուր չունեմ տանը, եթե բլղուր ավելացնեի, ձեթով կսարքեի, արդեն մածուն չի անի, բայց քան որ չունեմ, կսարքեմ այսպես, հիմա նուշն էլ կոտրեմ, եթե այդ նուշը փչացած չեղա, որտեղ քանի ամիս է մեր տանը դրած այդպես, ապա կլցնեմ, եթե փչացած եղա, ուրեմն Չէ։ Վեր ժողովուրդ ջան, 15-20 րոպե եփեցի, հետո սառը ջրով մի հատ լավ լվացի իրան, որպեսզի հետագայում սառելու դեպքում չկպնի իրար, եւ հետ բերեցի էլես կաստրուլկայի մեջ, ավելացրեմ փոքր ձեթ, մի քիչ էլս ակխառնեմ ձեթով, յուպս, եւ կոնջատեմ տակը, կունենանք շատ համեղ ընթրիկ։ Ժողովուրդ ջան, սա էլ աղցանի վերջնական տեսքը, նուշը ավելացրեցինք, համը հրաշալի է, մածունն էլ վերջում խառնեցի, ինչ է պետք երջանիկ լինելու համար։ Իմ տղամարդը կգնահատի այս աղցանը, իսկ դուք դեռ չեք փորձել այն։ Լավ գումարս կնես, չէ՞։ Սյո, վայնից հոտ անգես ժողովուրդ, ոնց անեմ ես, որ վեցից հետո հաց չեմ ուտում, ինչպես զբարվել։ Մատանիններս ենք փայլաստում, հերավսի զայրատքան քիչ է, մի քիչ նստեց, այդ լույսը անջատվեց, դա համար կադրում լավ չի երևում, բայց այնքան լավ է խորենը փայլացրել, չեք պատկերացնի, սաղ մատանիներս էս արծաթ գույնը փոխվել էր ու իրանք սենց սկսել են տահաճ հոտ արձակել, արծաթունի նման հատկություն, հիմա մաքրում ենք հերթով, որպեսզի կարողանամ կրել, որովհետև այդպես կեղտոտ չէի կարողանում դնել, էլի մի խոսքով հաճելի գործերի մեջ ենք։ Այս հատվածում այստեղ դրել եմ այն, ինչը խորենը մաքրել է, սրանք նույնպես մաքրած են, սրանք էլ կդերեմ, կդնեմ ստեղ, չմաքրածների հետ չեմ ուզում դնեմ, որովհետև վախենում եմ, որ մի րոպե, մատանս գույնը գցել է, թե ինչ թված, վախենում եմ, որ նորից կսևացնեն, ահա, այսպես, այս արդատուփի մեջ ուզում եմ դնեմ այն մատանիները, որոնք հիմա չեմ նախընտրում ու չեմ դնում առայժմ, սրանք ականջողերս են, որոնք որ կեղտոտ են, առանձնացրել եմ, որ խորենը մաքրի, մի խոսքով, իսկ սրանք մաքրել չեմ տվել, որովհետև հազարից մեկ եմ դնում, երբ որ դնեմ, այդ ժամանակ կմաքրեմ, այս իմ ուղերը, մի րոպե, ուղերիս արդատուփը էս է, իրականը, մի րոպե, արտաշես չեմ, Ինչ ես անում, բալը։ Իդի շատ ոգևորվում։ Խնդրեմ, այս սրա մեջ դրեցի, որոնք այս պահին չեմ օգտագործում, եւ մի կոկի կակուրատնի կդնեմ մի անկյունում։ Ժողովուրդ ջան, վերջը պրպտեցի, որոշեցի այս ձև դասավորեմ։ Այստեղ դերել եմ մի լոպե արտաշեսս։ Բորդո քարով մատանիները, այստեղ արդեն ցենց ըստ ցանկության ես իմ բանով էլի ոնց որ սիրում եմ, այդպես շարել եմ։ Մի երկու մատաներ ունեմ, որ կարոտել էի, որոշեցի դնել ձեռքիս, այսպես կարոտած բրդ, տենց, կմնամ սրանք, մաքրենք ու դասավորենք։ А куда вот эти положим? И вот эти. Куда мы все эти твою косметику положим? Это не косметика. А, ну куда мы все твои украшения положим, а? Որ ես կազար թուլ է, բայց որ որպես արծատ տանում ես իրանց հանձնում ես, գրամը, այսինքն դու թանգ առնում ես զարդը, բայց ինքը հետո եթե ուզենաս որպես արծատ ծախ ես ասենք, 200 դրամ է ինչ է գրամը, չէ խոր? Այդքան է հանձնես, հա, գրամով մոտ կալա 20,000 տան։
Ճահավոր է ժողովուրդ։ Ես կան իմ մատանիները։ Բայց իրանք որպես զարդ են արժեքավոր իմ համար, այսինքն աշխատանք հատարված բան, ուղղակի արծաթը տենց է, որ առնում ես ձեռնտու է, բայց որ հետո որպես ոսկի չի էլի, որ տանես ծախես փողերը տան, տենց, հետ ասում բոլոր նրանց համար, ովքեր հիմա ասում են, վաու, սկոլկը դու Սաստայանի։ Ես արթնացել եմ մոտ 1 ժամ առաջ, բայց տեղերից նոր եմ վեր կենում, պատրաստվում նախաճաշել ու դրանից առաջ կշռվեցի, փորձում եմ կշռվել առանց ջուր խմելու եւ առանց հաց ուտելու, ու հայտարարում եմ հետեւյալը. Քաշը միշտ եմ լսել այդ մասին, բայց առաջի անգամին փորձով համոզվեցի, քաշը ուղիղ կերպով կապված է քնի ռեժիմի հետ։ Նախորդող մի քանի օրերը, երբ ես պարկում էի, ասենք 1-ի կոմերը ու քնում էի, իմ քաշը իջնում էր շատ լավ։ Վերջի 2 օրը նորից ռեժիմս խախտեցի ու իմ քաշը երեկի չէր 100 գրամ, այսօր չի իջել ընդհանրապես։ Հետևություն, եթե ուզում եք հեշտ նիհարել, անպայման կանոնակարգեք ձեր քնի ռեժիմը։ Պիտի քնել մոտավորապես 11-ին-12-ին ու աշխատել քնել 8-9 ժամ, այդ դեպքում քաշը շատ ավելի լավ կիջնի։ Սա էլ իմ ընթրիքի պորցիանա, ժողովուրդ ջան, կադրը շատ է փոխանցում, իրականում շատ քիչ քանակությամբ սպագետի արեցրած, 2 գդալ գազարով աղցան և 1 շերտ բանիշ, սա իդեալական է կարծում եմ։ Ուրեմն ինչ ռիսկի եմ դիմել այսօր, բաբշե ես լողանում եմ, երբ որ խորենը արթնանում է, որովհետև բնականաբար չեմ կարա երեխեքին թողեմ, բայց այսօր ռիսկի դիմեցի ու Դավիթը արթնացել էր, ես էլ իր հետ արթնացա շատ վաղ, քունս չարած, ու հետո նորից քնացրեցի Դավիթին եւ ասացի, որ պետք է որ գոնե կես ժամ քնի, ռիսկի դիմեցի, տարասայլակով դրեցի դրան առաջ, որպես մտա լողանալու եմ, որ ապոթելով միայն չարտանա, միայն չարտանա, միայն չարտանա, և բարեբախտաբար չարտնացավ, այնպես որ բախտը սպելել է, հասցրեցի լողանալ, մինչև խորենի արթնանալ, այսօր խորենը ծանրաբեռնված օր է, դրա համար շատ նախընտրելի էր, որ ես լողանա էլ, մինչև իրա վեր կենալը, լողանալու դիպչպես միշտ օգտագործել եմ դիմակ, նու ավելի սկրաբ, Էկոֆարմի այդ կրեմանման ու ջարով լվացել եմ դեմքս, հետո արել եմ Էկոֆարմի սկրաբը, որից հետո դուրս գալուց հետո խոնավեցնող կրեմ եմ արել, Garnier-ն է կարծեմ են գելա նմանը, եւ վերջ, եւ վերջ մարմնի կրեմ, օծանելիք, եւ ամեն ինչ պատրաստ է, խնդրեմ այսօր պատճեր չեմ դնում, որտեղ շաբաթ 2 անգամ դրել եմ, հիմա մի հատ էլ մազերս չմիացնեմ, նուֆեն չեմ միացնի, երևի այսպես 20 ժամ սրբիչով մի քիչ այսպես պրամագբյուշի դիվիզիոններ կանեմ, ու կթողնեմ Իրանյան չորանը, պատուհանը փակեմ մենակ սարը, ուղղակի երբ որ լոգասենյակում լողանում ենք, մեր այս խոհանոց այնպես է կառուցված, որ միանգամից գազի հոտ անգնում, դրա համար փորձում եմ կախարկել այն դա ու պատուհանը բացել, ինչպես միշտ մեզ են ուղեկցում տարբեր վիու ձայներ, մտածում եմ բլոգը ավարտեմ ժողովուրդն, մոնտաժը տեղադրեմ, չգիտեմ ինչ ունեմ նկարած, բայց ինչքան ունեմ նկարած, բայց մտածում եմ այսօր ինքան խառը օրը, քանի քնած եմ վերեմ մոնտաժը, կամ գոնե մի մասը մոնտաժեմ, հետո գիշեր ինչ նկարեմ կապելացնեմ, ու ինձ նայ, երևի այդպես անեմ, հաշվի առնելով թե այսօր ինչ օր է, երևի այսօր նկարելու բաներ էլ չեմ ունենալու, տաղշտո եկեք ձեզ ասեմ պակաժ, ող ջան, այս ուջուրիկ բլոգը այսօր տեղադրեմ, բայլեք, ես էլ կնկարեմ մյուս բլոգը, կփորձեմ հնարավորինս շուտ շուտ տեղադրել, չի ստացվում մի տեսակ, բայց ամեն դեպքում ես փորձում եմ դրանով խիղճս հանգիստա, բաչիկներ եմ անում բոլորի, ժողովուրդ ջան, լավ մնացեք, մերսի որ նայում եք ինձ, սպասեք հաջորդ բլոգներին, ես շատ շատ սիրում եմ, անկեղծ սրտով, բակա բակա։